Մոլորակի ուշադրությունը դեպի Թումանյան, այստեղ Կիրակի քաղաքապետի ընտրություններ են սպասվում, գործող քաղաքապետը Միակ Թեկնածունը, առաջադրված երկրորդ Թեկնածուն, ով քաղաքապետարանի աշխատակից է, ինքնաբացարկ է հայտնել։ Ինչպես են մեկնաբանում այս ամենը, մրցակցությունից դուրս մնացած Թեկնածուն և գործող քաղաքապետը պարզել է Մոլորակը. Թե շրջապատը ես, թե իր փորձառու աշխատանքը, դե որ փորձառու չեմ ես։ M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի վերանորոգման և բարելավման ծրագրի նախնական փուլերից հերթականը Լոռու մարզպետարանում քննարկել են համայնքների հնարավոր վնասներն ու խոսել փոխհատուցումից։ Ծրագիրը ընդունում է, որ նախնական գնահատում պիտի արի, հա, երբ որ արդեն կանցնենք հաջորդ փուլին, այդ ժամանակ նաև ունենան ավելի մանրամասն ուսումնասիրություններ։ Տեղափոխվեն Կոտզուն, այստեղ հիշել են դպրոցի նախկին աշակերտներին, միջոցառման գլխավոր նպատակն է դպրոցականներին դաստիարակել ռազմահայրենասիրական ոգով։ Շատ շնորհակալ եմ ես, բոլորին շնորհակալություն եմ հայտնում։ Գործազուրկների աշխատելու անհրաժեշտությունը ևս այս օրորակարգում էր կայացել է Լոռու մարզի զբաղվածության աջակցության մարզային հանձնաժողովի նիստը։ Այդ գործազուրկներ կարող են ներգրավել, եթե կան ցուցակագրեր չառնակի առաջնահերթում կազմում նրանց։ Վանաձորի քաղաքապետարանի ավականու նիստերի դահլիճում էլ տեղի է ունեցել Վանաձորի զարգացման խորհուրդ խորհրդակցական մարմնի Անդրանիկ նիստը, քաղաքականի ենթատեքստից մինչև միջոցների ներգրավում հարցերին կպատասխանի նախաձեռնության հեղինակը։ Թե բնակչությունը քչանում է, փոխանում է բոլորը, եւ բիզնեսը, եւ կրթությունը, ամեն ինչը վատ է։ Եվ 911-ի այսօրվա օրագիրը Սամվել Խալացյանի հեղինակային հաղորդման պրեմիերան, ինչպես նաեւ Հրանտ Մաթևոսյանի ծննդյան օրը, մոլորակը սկսվում է։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարի օր, բարի գալուստ Մոլորակ լրատվական։ Եվ այսպես Մոլորակի ուշադրությունը դեպի Թումանյան, այստեղ Կիրակի քաղաքապետի ընտրություններ են սպասվում, գործող քաղաքապետը Միակ Թեկնածունը, առաջադրված երկրորդ Թեկնածուն, ով քաղաքապետարանի աշխատակից է, ինքնաբացարկ է հայտնել։ Ինչպես են մեկնաբանում այս ամենը, մրցակցությունից դուրս մնացած Թեկնածուն և գործող քաղաքապետը, պարզել ենք այսօր, ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Թումանյանում Կիրակի քաղաքապետի ընտրություններ տեղի կունենան, համայնքի ղեկավարի պաշտոնի համար պայքարում է Մեկ Թեկնածու գործող քաղաքապետ Լևոն Զավարյանը։ Վերջինս քարոզարշավն արդեն իրականացրել է, այն սահմանափակվել է ընտրողների հետ հանդիպմամբ, նաև դպրոցները այցելել։ Համայնքում ընտրությունները աննախադեպ են, քանի որ խոշորացման ծրագրով Թումանյանին է միացել 6 համայնք, որոնց բնակիչները ևս ընտրելու իրավունք ունեն։ Քաղաքապետի Թեկնածուն հանդիպումների ժամանակ հիմնականում խնդիրներին է ծանոթացել, Թումանյանը խնդիրների իմաստով վերջին տեղում է, իսկ Քարինջ, Լորուդ, Մարտ, Ահնիձոր, Աթան, Շամուտ համայնքներում, ինչպես Զավարյանն է ասում, ոչինչ չկա, ճանապարհները անբարեկարգ են, գրեթե բոլոր գյուղերում ջրի խնդիր կա, ընտրվելու դեպքում փորձելու է այս խնդիրներին լուծում տալ։ Ես որտեղ գնեմ, ասում եմ, ժողովուրդ ջան, ես քարոզի չեմ եկել։ Իրա լավ ճանաչում եք, ես ընդամենը եկել եմ իմանալ, ինչ խնդիրներ ունեք, որն է առաջնահերթ, ինչ անենք իրար հետ, որ կարողանանք ձեր գյուղը այս վիճակից հանել։ Իսկ թե ինչու են ընտրությունները առանց մրցակցության, Զավարյանը պարզաբանում է, իրենք նախ մտածել են, որ 6 համայնքներից Թեկնածուներ կլինեն, հետո պարզվել է, որ ոչ ոք Թեկնածություն չի առաջադրել, գործող քաղաքապետն էլ քաղաքապետարանի աշխատակցին է հորդորել մասնակցել ընտրություններին, որպեսզի և օրենքը չխախտվի, և երիտասարդ ուժերը փորձի, սակայն ընտրություններից օրեր առաջ Թեկնածուն ինքնաբացարկ է հայտնել։ Տեսան, որ ոչ մեկը չի դնում, ես էլ երիտասարդ դնասի ուժը հետ ուզում ես փորձի։ Իմ հետ փորձը ինչ էլ է, փորձը փորձան չի։ Մեկ եթե կտենաս, ես մի քանի օր եմ կաշխատես, կարող ես մի հատ լուրջ մրցակից ելես, մյուս ընտրություններին դու կդնես, ես արդեն մյուսին կդնեմ, թե չեմ դնել, չգիտեմ, բայց մյուսին արդեն կիմանաս, թե ոնց քայլես։ Ինքնաբացարկ ներկայացրած Թեկնածուն քաղաքապետարանի քաղաքաշինության բաժնի առաջատար մասնագետ է, Էդգար Պողոսյանը նշում է, որ լուրերը, թե ինքը Թեկնածություն է առաջադրել, որ աջակցի գործող քաղաքապետին չեն համապատասխանում իրականությանը, իսկ սկզբանե Պողոսյանը լուրջ նպատակ է ունեցել, սակայն վերջում հասկացել է, որ մրցակցությանը չի դիմանա։ Ակնկալիքս մեծ էր, որ ամեն ինչ նորմալ կլինի, կընտրվեմ, բայց հետագայում մտածեցի, որ անիմաստային պայքար։ Թե շրջապատը ես, թե իր փորձառու աշխատանքը, դե որ փորձառու չեմ ես։ Թումանյանում էլ միացած 6 համայնքներում էլ դրամադրությունները առանձնապես նախընտրական չեն, ընտրությունների մասին քիչ են խոսում, բայց ակնկալիքները մեծ են, բնակիչները հույսով են, որ խոշորացման ծրագիրը իր դրական ազդեցությունը կունենա համայնքների զարգացման վրա։
մոտակա գյուղերին չենք կարմրում ոչ միտեղ, ճանապարհ չկա բաբշե, գյուղ կա ջուր չունի։ Բացվի աշխատատեղը շատ ավելի լավ կլներ, որ մարդիկ աշխատեն։ Աշխատատեղը, միայն աշխատատեղը, եթե աշխատատեղն լինի, մնացածը հաստատ լավ ալնելու։ Համայնքապետի ընտրությունները փետրվարի 14-ին են ընտրելու իրավունք ունեցողները, բացի համայնքի ղեկավարից նաև ավականու անդամներին կընտրեն։ Վերջին իմաստով մրցակցություն սպասվում է, թեկնածուների թիվը գերազանցում է 2 տասնյակը։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Թումանյան։ Շարունակում ենք թողարկումը M6 Վանաձոր Ալավերտի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի վերականգնման եւ բարելավման հարաճարկվող ծրագիրը եւ վերջինիս բաղկացուցիչ հողերի օտարման եւ տարաբնակեցման խնդիրների վերաբերյալ Լոռումար Սպետարանում հանդիպում քննարկում է տեղի ունեցել։ Մասնակցել են Հայաստանի Հանրապետության տրանսպորտի եւ կապի նախարարության եւ Ասիական զարգացման բանկի, ինչպես նաեւ Լոռումար Սպետարանի ներկայացուցիչներ, համայնքների շահագրգիռ կառույցների ղեկավարներ։ Թեմայի վերաբերյալ վերջին լուրերը Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի եւ կապի նախարարության տրանսպորտի ծիգի M6 Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի վերականգնման եւ բարելավման ծրագիրը նախատեսվում է իրականացնել Ասիական զարգացման բանկի եւ Եվրոպական ներդրումային բանկի համաֆինանսավորմամբ։ Ծրագրի ներկայացուցիչները խոսեցին ակնկալվող ազդեցության մասին։ Լոռումար Սպետի տեղակալ Արսեն Դարփինյանը համայնքների ղեկավարներին առաջարկեց առավել ակտիվ լինել եւ բարձրացնել ճանապարհի կառուցման հետ կապված համայնքներին առնչվող կարեւոր խնդիրներ, նշելով, որ վերոնշյալ ծրագիրը կենսական կարևորություն ունի ոչ միայն մարզի, այլև հանրապետության համար։ Նախնական ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ճանապարհի վերականգնման ընթացքում հնարավոր են հողերի օտարման, դրա հետևանքով նաև սոցիալական խնդիրներ։ Ուստի բանկը նախատեսում է տարբեր կերպ կապված ազդեցության աստիճանից տրամադրել փոխհատուցում։ Իրականացնում ենք հողերի օտարման տարբերակեցման շատ նախնական գնահատում։ Նախնական ինչի, որովհետև մենք դաշտային աշխատանքներ, ասենք չէ, չափագություններ լրացուցիչ հողերի օտարման հետ կապված այս պահին դեռ չենք անում, որտեղ ծրագիրը ընդունվում է, որ նախնական գնահատում պիտի արի, հա, երբ որ արդեն կանցնենք հաջորդ փուլին, այդ ժամանակ նաև ունենան ավելի մանրամասն ուսումնասիրություններ։ Այս պահին մենք ուսումնասիրել ենք ընդհանրը նախագիծը, որը տեղադրված է կատաստրային քարտեզի վրա, որպեսզի տեսնենք, թե նախագծի տակ ինչ լրացուցիչ հողեր են ընկնում ազդեցության գոտում, բացի այն հողերից, որոնք որ բնականաբար ճանապարհի վրա են։ Ինչպես գիտեք, ընդհանուր առմամբ ծրագրի շրջանակներում բոլոր վերականգնման աշխատանքները հիմնականում տեղի են ունենում ճանապարհություն ունեցող ճանապարհների երկայնքով, հա, որտեղ հիմնականում բարելավման աշխատանքներ են, բայց որոշ դեպքերում ամեն դեպքում ունենք որոշ լայնացումներ, որտեղ որ այդ ազդեցությունները արդեն Արաչիկայում փոխհատուցման մեխանիզմների մշակումն է, որը հնարավոր կլինի իրականացնել ուսումնասիրությունների վերջնական ավարտից հետո։ Իսկ այժմ կատարվում են միայն նախնական ուսումնասիրություններ ու գնահատում, եւ դրանք արդեն իսկ փաստում են, որ սոցիալական ազդեցություններն անխուսափելի են շուրջ 20 համայնքում, բայց վերջնական ուսումնասիրությունից հետո դրանք որոշակիորեն կարող են փոփոխվել։ Ծրագրի վերաբերյալ պարզաբանումներ տվեց նաեւ տրանսպորտի եւ կապի նախարարության տրանսպորտի ծիգի ներկայացուցիչ Ռուբեն Ավակյանը։ Գյուղական համայնքներում առաջնա, որտեղ համայնքի մեջով ենք անցնում, ուրեմն անվտանգության համար կառուցում ենք մայթեր, եւ դրան իսկ ռոռոկման, ջրահեռացման համար տեղադրում է երկար բետոնե բաքեր։ Հիմա այդ բոլորը, ասենք, նախագծով մանրամասնորեն նկատի առնվել, անվտանգության խնդիրը դրվել է առաջնային, որտեղ հնարավոր է, գիտեք, ճանապարհը անցնում է ոլորաններով, վերեխներով, վայրեջքներով, բոլոր հնարավոր վարժմաներով, ասեցի, բացի երկու տեղից վերելքը եւ վայրերը համապատասխանում են գործող նորմերին։ Անպայման մեծ ծավալի աշխատանքներից խուսափելու համար որոշ տեղում թողվել է, ասենք, թե մի կարգիչած 4-րդ կարգի, բայց էլի նորմաների համապատասխանալու։ Հյուրերը պատասխանեցին նաեւ համայնքների ղեկավարների կողմից առաջադրվող հարցերին։ Տեղեկացվեց, որ մինչ շինաշխատանքների մեկնարկը ծրագրի շրջանակներում այլ քննարկումներ եւս կկազմակերպվեն։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման եւ վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով գործազուրկների ժամանակավոր զբաղվածության ապահովում ծրագրի իրականացման նպատակով Լոռումար Սպետարանի դահլիճում հրավիրվել է Լոռու մարզի զբաղվածության աջակցության մարզային հանձնաժողովի նիստ։ Օրակարգից առավել կարևոր հարցերը առաջարկվող տեսանյութում։
Լոռու մարզպետանում ձևավորված զբաղվածության աջակցության մարզային հանձնաժողովի առաջին նիստի օրակարգում 4 հարցեր։ Հանձնաժողովի նախագահ Արսեն Դարփինյանը նախ ներկայացրեց հանձնաժողովի կազմը, որից հետո նախագահի տեղակալ Արա Ռաքելյանը խոսեց կառավարության համապատասխան որոշմամբ հաստատված հավելվածի վարչատրվող հասարակական աշխատանքի կազմակերպման միջոցով գործազուրկների ժամանակավոր զբաղվածության ապահովման կարգի պահանջների մասին։ Վարչատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով գործազուրկների ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագրի ոլորտներն են սոցիալական ենթակառուցվածքների օբյեկտների, դպրոց, մանկապարտեզ, բժշկական հաստատություն, բնակության սոցիալական պաշտպանության հաստատություն, մշակույթի տան վերանորոգման և հարակից տարածքների, միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհների, խճուղիների, մայթերի, այգիների, պուրակների, խաղահրապարակների բարեկարգման, արտակարգ իրավիճակների հետևանքների վերացման օժանդակ աշխատանքները, պատմական հուշարձանների, թանգարանների, եկեղեցիների, հարակից տարածքների բարեկարգումը, գերեզմանատների ցանկապատման բարեկարգման բնակության համար պաշտպանական նշանակություն ունեցող ինժեներական կառույցների շինարական աշխատանքները։ Հասարակական աշխատանքներն կարող են ընդգրկվել առաջնահերթությունը հետևյալներ, որոնց ընտանիքը աշխատված է ընտանիքների անապահության գնահատման համակարգում և ստանում է ընտանեկան նպաստ կամ սոցիալական նպաստ, որոնց ընտանիքում առկա է երկու և ավելի անչափահաս, որոնց ընտանիքում առկա է հաշմանդամություն ունեցող անձ, որոնք համարվում են վերադարձով միգրանտ, բայց բացի առաջնահերթությունից ցանկացած այլ գործազուրկներ կարող են ներգրավել։ Ուղղակի եթե կան ցուցակագրված չարմատիկ առաջնահերթությունը կազմում նրանց։ Ռաքելյանն ավելացնում է նաև, որ ծրագրի առավելագույն տևողությունը 3 ամիսը յուրաքանչյուր լրիվ աշխատանքային օրվա համար վճարվող գումարը 5000 դրամ է։ Ինչ վերաբերում է ծրագրի արժեքին, ապա ինչ պետք է գերազանցի 1.500.000 դրամը։ Ծրագրի արժեքը դա զուտ պետության պետական բյուջեի միջոցներին հաշվին ստացված գումարի մասն է խոսքը, ստեղ ներառվածի ներդրումը։ Այս 1.500.000 դրամը տրվում է աշխատավարձի վճարման, ինչպես նաև շինանյութեր, բարեկարգման համար անհրաժեշտ այլ պարագաներ, այսպետև ապրանքներ ձեռք բերելու, տեղափոխելու, ախպարանության ծածկերի փոխհատուցելու նպատակով։ Այսինքն այս 1.500.000-ը մեջ մտնում է և աշխատավարձ, և դա։ Սակայն ապրանքներ ձեռք բերելու, տեղափոխելու, ախպարանության ծածկերի փոխհատուցելու նպատակով տրամադրվող գումարը չի կարող գերազանցել յուրաքանչյուր ծրագրի արժեքի 20%-ը, այսինքն 1.500.000-ի 20%-ը։ Լոռու մարզին հատկացված ծրագրի և համայնքներից ներկայացված ծրագրի քննարկում էլ կայացավ ծրագրային օղակում Վանաձոր, Մեծ Պարնի, Փամբակ, Շահումյան, Ձորակետ, Գարգար համայնքներն էին։ Մեծ Պարնին հստակ ասեցի, որ մայիսի 7-ին պետք է ավարտած լինի։ Ստեփանավանը նույնպես Գարգարը, ընդ որում Գարգարը ինքն է առաջարկել հուլիսի 11-ից մինչև սեպտեմբերի 14-ը, այսինքն 3-րդ երամսյակի մեջ։ Եվ մեզ մնաց են մնացած 4 բանը, մնացած այդ 5 ծրագրերից արդեն ընտրենք այն մյուսը։ Խորհրդակցությունն ավարտվեց հարց ու պատասխանով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի քաղաքապետ Արնի Ավականու նիստերի դահլիճում էլ տեղի է ունեցել Վանաձորի զարգացման խորհուրդ խորհրդակցական մարմնի Անդրանիկ նիստը, նախաձեռնության հեղինակը խոսել է առաջիկա ծրագրերից և դրանց իրականացման ուղիներից։ Նախ Հերմինե Յավրյանը կպատմի նիստի մասին, ապա մեր տաղավարում կհյուրընկալենք նախաձեռնության հեղինակին։ Գրանցման փուլում գտնվող Վանաձորցիների միություն հասարակական կազմակերպության կից ստեղծվում է խորհրդակցական մարմին։ Վանաձորի զարգացման խորհուրդը զբաղվելու է քաղաքի հիմնախնդիրների լուծմամբ ու լոբիստական գործունեությամբ, իրականացնելու են թեմատիկ քննարկումներ ըստ ոլորտների՝ տիրող իրավիճակի վերլուծություն, խնդիրների վերհանում ու լուծման ուղիների մշակում։ Վանաձորի ավականու անդամ և նախաձեռնության հեղինակ Արմեն Մատինյանը նշում է, որ քաղաքում ապագայի կանխատեսումները հուսադրող չեն, հարկ կա աշխատել ինչպես տուրիզմի ու բիզնեսի, այնպես էլ արտահանության ու մի շարք այլ ոլորտների ուղղությամբ։ Այս նպատակով համագործակցության առաջարկություններով հանդիպելու են տարբեր կառույցների ներկայացուցիչների, այդ թվում նաև պետական իշխանությունների հետ։ Խորհրդի նպատակն է Վանաձորի զարգացման ծրագրերի առաջարկում, աջակցում, լուծում։ Այսինքն մենք գտնում ենք, որ Վանաձորը այսօրվա պայմաններով դառնում է, ես գտնում եմ, որ մեռնող քաղաք, որովհետև այսօրվա պայմաններում, եթե քաղաքի բնակչությունը 20 տարում կեսից քիչն է մնացել, ոչ մեկը չի կարող ասի, որ դա զարգացող քաղաք է։ Եթե բնակչությունը քիչանում է, փոխանում է բոլորը, եւ բիզնեսը, եւ կրթությունը, ամեն ինչը վատ է։ Եվ եթե 10 տարի հետո նմանատիպ տեմպերով գնանք, մեր Վանաձորը կդառնա գյուղաքաղաք։ Մեր նպատակը քննադատելը չի, մեր նպատակը փոխհամագործակցությունն է։
Զարգացման քաղաքականությունն ընդդեմ պահպանման քաղաքականության, բայց առանց քննադատության։ Իսկ գլխավոր գործիքը քաղաքի քարամյա ծրագիրը պետք է լինի, նշեց Մատինյանը։ Կբարձրացնեն խնդիրներ դրանց վերաբերյալ իշխանություններին, պատգամավորներին ու մյուս պատկանմարմիններին, կառաջարկեն լուծումներ, հույսով, որ վերջիններիս աջակցությունը չի ուշանա։ Իմ կարծիքով մենք կարող ենք ուշադրությունը հրավիրել ուրեմն արմատներով վանաձորցիներ, ովքեր այսօր արտասահմանում որոշակի կարողություններ են ներկայացնում, նրանց ուշադրությունը գրավել ուշադրություն տարբեր ներդրողների, որպիսի վանաձորում կատարեն տարբեր ներդրումներ։ Ես կարծում եմ, մեր քարամյա ծրագիրը պետք է դարձնել լավ ռեալիստական, և ինչպես նաև ամեն տարի հետևալ, որ այդ ծրագիրը, եթե ներկայացնեն, նախատեսել ենք այս քայլերը, կատարվել են այդ քայլերը, եթե չեն կատարվել, ինչու չեն կատարվել, որովհետև նախատեսում ենք քայլերում մոռանում ենք դրա մասին։ Վանաձորի զարգացման խորհուրդը բազմակուսակցական կառույց է լինելու։ Այսօր էլ հանդիպմանը ներկա են գաղափարագիտներ ավականու անդամներից, երիտասարդության, բիզնեսի, առողջապահության, սոցիալական ապահովության ու զբաղվածության տարածքային կառույցներից, նաև հոգևոր դաշտից։ Վերջիններս էլ կիսվեցին իրենց մտահոգություններով։ Նախ քննարկվեց նախաձեռնող կառույցի իրավասությունների շրջանակը, ապա առաջնահերթությունները, որոնցից նշեցին նախկատության և գործազրկության ցուցանիշների նվազեցում, աշխատատեղերի ստեղծում և այլն։ Միևնույն ժամանակ հավելեցին, սարեր չեն խոստանում։ Խորհրդի անդամները ծրագրեր ու գործունեության հստակ ժամանակացույց կկազմեն հետագա հանդիպումների ժամանակ, իսկ առաջին հանդիպումը կլինի 2 օր անց։ Եթե մենք ընթացքում հասկանանք, որ խորհուրդը կրկնում է այն աշխատանքները, որ կան արդեն տարբեր հիմնարկներում, իհարկե գործունեությունը կլինի անիմաստ։ Բայց մենք միգուցե պարոն Մատինյանի հետ միասին կարողանանք այլ ֆորմատով աշխատել և կյանքի կոչել այն խնդիրները, որ ծառացած է մեր քաղաքի առջև։ Թե բազմակուսակցական մթնոլորտում ու բազմակարծության մեջ որքան կգործի կառույցը կամ ինչպիսի արդյունավետությամբ, որքանով նույն քաղաքի խնդիրները կմիավորեն այս մարդկանց, ժամանակը ցույց կտա։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը վանաձորի զարգացման խորհուրդ խորհրդակցական մարմնի մասին Հերմինե Յավրյանը արդեն խոսեց, նախաձեռնողը Արմեն Մատինյանով հանդիսանում է նաև վանաձորի ավականու անդամ մեր տաղավարում է, մի քանի հարց կփորձենք պարզել, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք, նախ փոքր ներկայացրեք այն, ինչ մենք չասացինք, ինչ է սա։ Վանաձորի զարգացման խորհուրդը դա խորհրդակցական մարմին է, որը ստեղծվել է վանաձորցիների միություն հասարակական նախաձեռնության առընթեր, այսինքն մեր հասարակական նախաձեռնությունը, որը գրանցման փուլում է, հասարակական կազմակերպություն է դառնալու, գտա, որ իր նպատակները իրագործման ավելի արդյունավետ եղանակ կլինի, եթե ներգրավի նաև այլ ուժեր, և դրա այդ նպատակով ստեղծվեց խորհրդակցական մարմին վանաձորի զարգացման խորհուրդ անվանումով։ Շատ բարի, և նախ ուզում եմ հասկանանք, որոնք են ծրագրերը, ինչ մեծածավալ ծրագրեր եք պատրաստվում իրականացնել և ինչպես։ Եթեք նախորդ ես չէի ուզենացանք նշել, որ մեծածավալ ծրագրեր, չնայած նախատեսում են նաև մեծածավալ ծրագրեր, ծրագրերը տարբեր են, զարգացման խորհրդում ընդգրկվել են և քաղաքական կազմակերպությունների ղեկավարներ, և բիզնեսի ներկայացուցիչներ, և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, նաև ՀԿ ոլորտի ներկայացուցիչներ, կա ներկայացուցիչ նույնիսկ հոգևոր ոլորտից։ Եվ մեր ծրագրերը դա վանաձորի զարգացման նպատակաուղված վանաձորին առնչվող բոլոր ծրագրերն են, որոնք մենք կարողանանք իրականացնել։ Այսինքն, կան մեր վանաձորը վերջի 20 տարում բնակչությունը մնացել է երևի կեսից քիչ։ Այդ պայմաններում մեր քաղաքը գտնում են, որ դարձել է մեռյալ քաղաք, մեռնող քաղաք ավելի ճիշտ, որովհետև եթե նման տեմպերով արտագաղթը շարունակվի վանաձորից, մենք 10 տարի հետո կունենանք մի հատ շատ փոքր քաղաք, իսկ ևս 10 տարի արդեն կդառնա գյուղ։ Շատ բարի, կխնդրեի 2 օրինակ կամ 1 օրինակ բերեք, թե ինչ է հնարավոր անել և ինչ եք պատրաստվում անել։ Գիտեք, առաջերտին պետք է վանաձորցիները զգան դրական տեղաշարժեր, գոնե փոքր, բայց դրական տեղաշարժ, որպեսզի մարդկանց մոտ լինի հույս, քանի որ նույնիսկ այն մարդիկ, որոնք ունեն աշխատանք, նորմալ աշխատանք, նրանք իրենց ապագան չեն տեսնում վանաձորում, կամ տեսնում են մռայլ, որովհետև նրանք գտնում են, որ այսօրվա պայմաններով, այսօրվա արտագաղթի պայմաններով, և բիզնեսի ներկայացուցիչները, և կրթության ներկայացուցիչները, քանի որ եթե մարդը բնակչությունը պակասում է քաղաքում, ապա պարզ է, որ ամեն ինչը պետք է պակասի, և բիզնեսի համար է պակասելու աշխատանքը, և առևտուրն է պակասելու, և ուսանողների քանակը, և դպրոցում աշակերտների քանակը, այդ պայմաններում ուղղակի մարդիկ դրական ազդակների կարիք ունեն։ Պարոն Մատինյան, բարի, իսկ ինչ միջոցներով, ինչ եք պատկերացնում, ինչ միջոցներով է հնարավոր դրական տեղաշարժ ապահովել, խորհրդակցական մարմինը ինքնին… Իհարկե, խորհրդակցական մարմինը ինքը միջոցներ չունի, միջոցները տարբեր են լինելու, միջոցները նախատեսում ենք օգտագործել
մեր խորհրդակցական մարմնի լոբիստական հնարավորությունները օգտագործել և տեղական բյուջեի և մեր պատգամավորների, մեր պատգամ մարմինների միջոցով լոբիստական աշխատանքներ կատարել, որ հանրապետական բյուջեից նպատակաուղվեն գումարներ նաև Վանաձորին։ Այս խոսվում է Գյումրին նախատեսվում է դառնալ մշակույթի մայրաքաղաք, Դիլիջանը ֆինանսների մայրաքաղաք, ֆինանսական կենտրոն, իսկ ասենք մեր մոտ ոչ մի բան նույնիսկ խոսակցության մակարդակով չի կատարվում։ Իսկ ասենք նաև պետք է օգտագործել մեր դրսի բիզնեսմենների և տեղական մեր գործարար աշխարհի ներկայացուցիչների հնարավորությունները։ Նույնիսկ այնպիսի փոքր տեղ, այս ասենք մեր խորհրդակցության ժամանակ ասացի, Մարգարովիտ գյուղում մեր նախկին Մարգարովիտցի Արմեն Սարուխանյանի միջոցով և նախաձեռնությամբ ստեղծվեց հիմնադրամ և բավականին մեծ աշխատանք կատարվեց, գյուղի կենտրոնական փողոցը ասֆալտապատվեց։ Դա մոտավորապես 100 միլիոն դրամ փող հավաքվեց, որը գյուղի համար շատ մեծ գումար էր։ Ճիշտ է, հիմնական միջը դրեց Արմեն Սարուխանյանը, բայց ասենք մնացած ամբողջ գյուղը մասնակցեց դրա համավաքին, որովհետև մարդիկ տեսան, որ այդ գումարը չի կորչելու։ Նմանատիպ ծրագրերն հնարավոր իրականացնել նաև Վանաձորում։ Շատ բարի, ես որքան հիշում եմ, տարիներ առաջ կար այսպիսի քաղաքի զարգացման խորհուրդ, եթե ճիշտ եմ հիշում, գուցե անվանումն եմ սխալ հիշում, այնուամենայնիվ կար այսպիսի մի ձևավորված խորհուրդ, որը փաստորեն չաշխատեց, այսինքն մենք իմացանք դրա մասին, լուրեր պտտվեցին, հետո իմացանք, որ պարզապես չկա, գործունեություն չի ծավալում։ Շատ տարօրինակ է, ինչ որ առումով, որ նախընտրական տարի է Վանաձորում և հանկարծ այս խորհուրդը, արդյոք քաղաքական ենթատեքստ, քանի որ լուրեր կան այդպիսի, որ սա ունի նաև քաղաքական ենթատեքստ։ Առաջերտին ճիշտ ասեմ, նշեմ, ես տեղյակ չեմ եղել, որ Վանաձորի զարգացման խորհուրդ եղել է, կարող է եղել, ամեն դեպքում ես տեղյակ չեմ ու չեմ առնչվել, որովհետև նմանատիպ անվանում չենք օգտագործվի։ Իսկ նախընտրական հարցով, ճիշտ ասած նախընտրական տարին, ես ուզում եմ օգտագործել մեր Վանաձորի համար, այսինքն եթե մենք ընդգրկել ենք և Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար կազմից, և Հանրապետական կուսակցության ղեկավար կազմից, և Դաշնակցության ղեկավար կազմից, և Հակդաշինքի ղեկավար, ասենք Հակդաշինքի ծավականու անդամին, այսինքն մենք ընդգրկել ենք բոլոր օպոզիցիոն և պետականամետ ուժերին, այդ դեպքում չի կարող լինել ինչ-որ նախընտրական շահ, եթե բոլորն են, մեր շահը դա Վանաձորի շահն է, հնարավոր չի ինչ-որ բան, իսկ և նախորոք հատուկ հստակ նշվել է, քաղաքականություն խորհրդում չի լինելու, այն մարդիկ, ովքեր կուզենան քաղաքականացնեն խորհուրդը, նրանք չեն մասնակցի խորհրդի աշխատանքներին, կա այլ խորհուրդներ, քաղաքական խորհուրդներ և այլն, մեր մոտ քաղաքականություն չի լինելու, քաղաքական շահ չի լինելու, լինելու է Վանաձորի շահը, կատարվելու են միայն Վանաձորի սոցիալ-տնտեսական խնդիրներին վերաբերվող աշխատանքներ։ Շատ բարի, եւ փորձեք այս հարցին եւս հնարավորին սամփոփ պատասխանել, այ ձևավորվել է մի մարմին, ով ցանկանում է լուծել քաղաքի խնդիրները թեկուս մասամբ։ Դրա համար կարծում եմ ինչքան էլ որ քաղաքական ուժ ներգրավված լինի, օրինակի համար եթե պետք է տնտեսական խնդիրներ լուծել, պետք են այդտեղ տնտեսագետներ, եթե պետք, արդյոք մասնագետները կամ մարդիկ, ովքեր խորհրդում ներգրավված են, ընտրվում են ինչ-որ կարգով, որպեսզի իսկապես ծառայեն իրենց նպատակին։ Խորհրդի անդամների քանակը վերջնական չէ, մասնագետներ, փորձագետներ անպայման ընդգրկվելու է, օրինակ նախատեսվում է տուրիստական ոլորտի Վանաձորում զարգացման համար քննարկումներ անցկացնել, որին կմասնակցեն տուրիստական ձեռնարկությունների ղեկավարներ, հյուրանոցների ղեկավարներ, միջազգային կազմակերպությունների, արդեն իսկ քննարկում եղել է կազմակերպությունների այդ ոլորտով զբաղվող ծրագրեր իրականացնող կազմակերպություններ, մեր տեղական ինքնակառավարման մարմինի այդ ներկայացուցիչներ, որոնց համատեղ փորձագիտական, իհարկե մենք չենք կարող ամեն ինչի մասնագետ լինել, փորձագետները պետք է ներգրավեն և համապատասխան ծրագրեր մշակվեն, որոնք նպատակաուղված կլինեն քաղաքում, թեկուզ տուրիստական ոլորտի զարգացմամբ, եթե քաղաքում ստեղծվի 50 աշխատատեղ, դա ասում է մեծ աշխատանք կլինի, ցանկացած ոլորտներում ամենտեղ 50-50 արդեն դա իսկ մարդկանց համար փոփոխություններ կլինի, փոփոխություններ աշխատատեղ, որովհետև ինչքան է խոսանք, եթե մարդը աշխատանք չունի, նա թողելու է գնա Հայաստանից։ Շատ բարի, եւ այսպեսի մի հարց այն վերջին հարցն է, դուք այստեղ էլ նշեցիք, որ տուրիստական կազմակերպություններ, հյուրանոց եւ այլն օրինակի համար, եւ նաեւ ես դիտում էի ընդհանուր վիդեոտարբերակը խորհրդակցության, այսպես առաջին հավաքի, նկատեցի, որ ասում եք կկանչենք օրինակի համար տուրիստական գործակալության ներկայացուցիչին, կհանդիպենք եւ այլն եւ այլն, չէ՞ որ նրանք անհատ ձեռներեցներ են, ովքեր իրենց բիզնեսն են ծավալում, կա ինչ-որ ազդակ նրանց վրա ազդելու, թե պարզապես նրանց հրավիրում են նրանց նաև շահերից, եթե տուրիստ հյուրանոցի տնօրենը գա և մասնակցի քննարկման և դրա հետևանքով մենք կարողանանք հյուրանոցի տուրիստների ներհոս կապավել Վանաձոր, դա նույն հյուրանոցի տնօրենի շահերից է բխում, այսինքն դա բխում է մեր բոլորի շահերից, դա մեր շահը չէ, դա բոլորի շահն է, ու իրենք առաջերտին շահ, ես ինքս նաև բիզնեսներ ունեմ և Ռուսաստանում և տեղում և գտնում եմ, որ ասենք եթե գործարարի շահերից բխում է, նա ինքը պետք է մասնակցի,
Ուզում եմ հասկանալ, դուք պարզապես հրավիրում եք, թե մենք պարզապես մենք չենք կարող կարգադրել։ Մենք հրավիրելու ենք իմ կարծիքով բոլոր խելացի մարդիկ, որոնք շահագրգռվածություն շահ կտեսնեն իրենց բիզնեսում կամ իրենց այլ կմասնակցեն։ Իսկ եթե չեն մասնակցի, մենք ոչ մեկին չենք կարող ստիպել։ Շատ բարի, եւ ավելացնելու ինչ ունեք, ինչ դուրս մնաց մեր ծրիցից։ Ուղղակի շնորհակալություն Ֆորտունա հեռուստաընկերությանը լուսաբանելու համար։ Կարծում եմ հետագայում ուղղակի աշխատանքներ կկատարվեն եւ կոնկրետ աշխատանքներ կլուսաբանենք։ Այժմ ուղղակի նախապատրաստական ընթացքում ենք։ Հաջողակ շնորհակալություն։ Հարգելի օրստատիտողներ, ես հիշեցնեմ Վանաձորի ավական ու անդամ Արմեն Մարտունյաններ զրուցակիցը, շարունակում ենք թողարկումը եւ այժմ 911-ի օրագիր ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Այսօր մարզում գրանցված արտակարգ իրավիճակների մասին կխոսենք ճգնաժամային կառավարման ավագ հրահանգիչ Սուրեն Մարանդյանի հետ։ Պարոն Մարանդյան, կներկայացնեք մարզում ինչ արտակարգ դեպքեր են գրանցված։ Բարև ձեզ, օրվա ընթացքում մարզում արտակարգ դեպքեր, որպես այդպեսին չունենք գրանցված, ունենք 1 կենցաղային կան եւ 3 երեկոյան ունեցել ենք 1 քաշակման դեպք Թաժլարի հատվածում։ Իսկ մարզում եղանակային կանխատեսումները ինչպիսին են եւ արդյոք կան դժվարանցանելի կամ փակ ճանապարհներ։ Ըստ օթերևութաբանական ծառայության մեզ սպասվում է առանձնատեղումներ եղանակ մոտակա օրերը, իսկ մարզում դժվարանցանելի եւ փակ ճանապարհներ այս պայծառությամբ չունենք, բոլոր ճանապարհները անցանելի են եւ բաց։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ ճգնաժամային կառավարման կենտրոնի ավագ հրահանգիչ Սուրեն Մարանդյանին 911 օրագրի համար այսքանը։ Այժմ մեկ հայտարարություն ոստիկանությունից։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության Վանաձորի տարոնի բաժին դիմում է ստացվել ըստ որի Վանաձորի բնակից Սետա Բեժանյանը հայտնում է, որ անհայտ անձը Վանաձորի Տիգրան Մեծ 63 հասցեում գործող ոսկյամթերային խանութում գողացել է իրեն պատկանող նոթբուքը։ Հիշալ խանութում տեսախցիկը ֆիքսել է գողություն կատարող անձին, ով իգական սեռի ներկայացուցիչը։ Վանաձորի տարոնի բաժնի կողմից հետախուզվում է գողություն կատարած անձը։ Նրան հայտնաբերելու նպատակով ոստիկանությունը մեզ է տրամադրել դեպքի տեսանյութը։ Տվյալ մարդու մասին որևէ տեղեկություն իմացողին խնդրվում է զանգահարել ոստիկանության Վանաձորի տարոնի բաժին 0322-2202-102-077-94-94-38 հեռախոսահամարներով։ Հիմա օրվա մշակութային պատկերը, օրվա թերևս ամենատպավորիչ տեսանյութը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Նոր Սերնդի արձակագիրը այսպիսին է Մաթևոսյանի կոչումը։ Գրողի անունը գրողագին Մարթաշատ է։ Մաթևոսյանի արձանի մոտ խմբված ուսանողների, արվեստագետների եւ պարզապես արվեստասեր քաղաքացիների նպատակը մեկն է։ Եվս մեկ անգամ բարձրաձայնել այն անունացորդ սիրո մասին, որը յուրաքանչյուր լոռեցի, յուրաքանչյուր հայ տածում է լոռվա զավակներից լավագույններից մեկի՝ Հրանտ Մաթևոսյանի հանդեպ։ Ներկաները խոսեցին Մաթևոսյան գրողի եւ մարդ տեսակի մասին։ Հորդորեցին շատ կարդալ Մաթևոսյան, լծվել մաթևոսյանական ոգով, սիրել ու կապված լինել հայրենի հողին այնքան, ինչքան գրողներ կապված իր մի բուր հայրենիքին։ Նոր է Մաթևոսյանի ոճը, դա մեզ ծանոթ հանգիստ պատումը չէ, ինչ որ մեկը կարծես լարված խոսում է հեգնելով ու զայրանալով, խախտելով ժամանակների հաջորդականությունը, հիշելով անցյալն ու դատողություններ անելով։ Այս ձևով է Մաթևոսյան արտացոլում ժամանակակից մարդու հոգեբանությունը։ Հայ նորագույն արձակի նշանավոր ներկայացուցիչի գրական ժառանգությունը կերպարների մտածողությամբ ու հոգեբանությամբ, պատմության մշտարթուն հիշողությամբ խորապես ազգային է։ Այսօր մեր մեծ վարպետը 81 տարեկան է, սակայն դա այնպիսի մեծերի համար, ինչպիսին ինքն էր, տարիք չէ դեռ։ Ես համոզված եմ, որ մեր ժողովուրդը, մեր մշակույթը կպահպանի նրա իր դասականին և կլինեն տարիներ, որ դեռ կնշեն նրա 810 ամյակը և էլ ավելի հայ մտահայեցողության, հայ մտածողության մի նոր որակ պարզեց աշխարին և աշխարը ծափահարեց և նրան, և մեզ հայերիս։ Շնորհավոր մեր վարպետի ծնունդ։ Մաթևոսյանի երկերի հիման վրա և նրա սցենարներով հայ ֆիլմում նկարահանվել են «Մենք ենք մեր սարերը», «Օգոստոս», «Աշնան արև», «Տերը» ֆիլմերը։ Մաթևոսյանը միակն է հայ արձակագիրներից, որ ստացավ նախկին ԽՍՀՄ-ի պետական մրցանակ։ Նրա գործերը թարգմանվել են նաև աշխարհի տարբեր լեզուներով։ Բոլորիս ծանոթ ու հարազատ «Աշնան արևը» նորություն էր իր հերոսներով, իր տեսակով։ Գյուղին և հայրենի հողին արմատներով կպած գրողը լավագույն է նկարագրել գյուղական վարքն ու բարքը, միամտության հասնող պարզությունն ու մաքրությունը։ Ուզում եմ շնորհավորել Հրանտ Մաթևոսյանի 81 ամյակը։ Ես ճիշտ եմ, նա ստեղծագործություններ չեմ կարդացել, բայց այս ամենը տեսնելով ես կգնամ տուն և կսկսեմ կարդալ նա ստեղծագործություններից։ Հե Արևանը մամեն, գարողները շատ են, մինիստրները շատ են, համամերձը մակուտում է,
գրողնել եմ իմ հրանդիկը, մինիստրնել եմ հրանդիկը, նախագահնել եմ հրանդիկն ու են ինչ նախջի հայ, ոն թա կոմպոզիտորն է, ոնց հասել եմ մտեցել կասես, կասես մեր հրանդիկը, մեր ծմակուտի, մեր հայ ազգի պարծանքն ու պատիվնա, պատումիշ, քաղաքն է, սիո։ Անիհարությունյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Օձուն համայնքի առաջին դպրոցում հիշատակ դպրոցի նախկին աշակերտների անվանակոչվեց միանգամից երկու դասարան, 12-րդ դասարանի պատիվ Վարշավիր Կոստանդյանի, իսկ 3-րդը Հրաչասարյանի։ Ի դեպ նույն դասարանում է սովորում Հրաչասարյանի եղբորորդին։ Արշավիր Կոստանդյանը զոհվել է Արցախյան հերոսամարտի ժամանակ, իսկ Հրաչասարյանը համարվել է անհայտ կորած։ 2014-ից նա համարվել է զոհված։ Օձունի առաջին միջնակարգ դպրոցի և երկրապահ կամավորականների նախաձեռնությամբ կատարվեց դասասենյակների անվանակոչությունը, ներկաների շարքում էին նաև հերոսների, հարազատները, ընկերները։ Դպրոցի աշակերտները ներկայացրեցին Քաջարի մարտիկների անցած ուղին, նրանց հերոսությունները։ Դպրոցի տնօրեն Անահիտ Աղիկյանով Հրաչասարյանի դասվարն է եղել, նշեց, որ Սարյանը անկեղծ, կոկիկ, ընկերասեր աշակերտ էր։ Անահիտ Աղիկյանը կարևորեց նաև նման միջոցառումների անցկացումը։ Մեր այս միջոցառման նպատակը հայրենասիրության դաստիարակությունն էր։ Մի դասարան կոչեցինք նրանց անունով, որ երեխաների համար օրինակ ծառայի նրա կերպարը, նրա հայրենասիրական ոգին։ Գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի կողմից հուշամեդալներ հանձնվեցին ազատամարտիկների հարազատներին, իսկ երկրապահ կամավորների պատանի անդամները պարգևատրվեցին պատվոգրերով և հավաստագրերով։ Երկրապահ կամավորների միության Թումանյանի տարածաշրջանի փոխտնօրեն Սարգիս Մուսինյանը նշեց, որ նմանատիպ միջոցառումները նպաստում են երեխաների ռազմահայրենասիրական դաստիարակության գործում։ Նպատակն էնա, որ առաջին հերթին մեր զոհված ազատամարտիկների անունը հիշենք, նպատակն էնա, որ հայրենադաստիարակչական աշխատանքներ ենք տանում մեր գյուղերի դպրոցներում, մարդիկ, որ իրանց ազգը սիրեն, իրանց հայրենիքը պաշտպանեն։ Արշավիր Կոստանդյանի այդին հուզված էր, չկարողանալով զսպել արցունքները, նա կարողացավ միայն շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, իր ամուսնու սխրանքները չմոռանալու համար։ Շատ ծանր ապրումներ ենք ունեցել, արդեն 22 տարի է, առաջին անգամ, որ սենց բանակազմակերպը հիշել են, շատ շնորհակալ եմ ես, բոլորին շնորհակալություն եմ հայտնում, ովքեր կազմակերպել են, ես իմ շատ շնորհակալ եմ։ Ներկայ է նաև Հրաչասարյանի դասվարը և դասընկերները, ովքեր մինչև հիմա հավատում են, որ իրենց դասընկերը վերադառնալու է։ Նրանք հիշում են միասին անցկացրած օրերը, դասաժամերը, անգամ խնամաբար պահպանում են դասընկերոջ կողմից գրված բարեմաղթանքները։ Հրաչ շատ բարի, ընկերասեր, երբեք ոչ մեկին ավելորդ ոչինչ չէր ասի, ինքը գիտեր հարգանք, թե դասարանցիների նկատմամբ, թե ուսուցիչների, ինքը շատ ազնիվ, շիտակ ընկեր էր։ Մենք ոչ մեկս չենք մտածում, որ Հրաչան զոհվել է կամ չի վերադարձել, սիրով սպասում ենք Հրաչային։ Շատ գեղեցիկ ձեռագիր ուներ, նուրբ, բարակ, դաստիարակված, հիմա էլ հիշում եմ նա նստարանը, հիշում եմ նա պատասխանը, սպասում ենք ես Հրաչա, դեռ սպասում ենք։ Անձամբ ես սպասում եմ, չեմ հավատում, ես հավատում եմ Հրաչյան վերադառնալու է։ Վաչեմատինյան, Արեն Ավաքյան, մոլորակ, Օձուն։ Տեղեկացնենք նաև, որ այսօր Ֆորտունայի եթերում հաղորդման պրեմիերա է, ճիշտն ասած, նոր հաղորդումը ձեզ կներկայացնի Սամվել Խալացյանը։ Դրամատուրգ երգիծաբան Խալացյանի հեղինակային հաղորդման Անդրանիկ Թողարկումը եթերում կլինի 22-ից 25-ին։ Այնպես որ մնացեք մեզ հետ, ցտեսություն և ամենայն բարիք։